Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նրանտապանի Ամբերտ քրոնիկոն հաղորդաշարն է, 2022 թվականի առաջին հաղորդումը, և այսօր մենք զրուցելու ենք Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտության գծով պրոռեկտոր, հետազոտական խմբի ղեկավար, տնտեսագիտության դոկտոր Թաթուլ Կրչյանի, և նույն համալսարանի դասախոս հետազոտական խմբի անդամ տնտեսագիտության տեխնացու Հայկ Սարգսյանի հետ։ Ողջունում եմ ձեզ, պարոն Հայկ։ Ես գիտեմ, որ ձեր հետազոտական կենտրոնը անցեկացրել հավի մսի շուկայի այսպիսի հետազոտություններ, և իմ առաջի հարցը երևի մեր հերոստատիտողների մեծ մասը կիսեն, ինչին է միտված այդ հետազոտությունը, ինչու համար եք դուք դա արել, դա որևէ պատվերով է արվել, թե ձեր նախաձեռնությունն է, և ընդհանրապես ինչ նշանակություն ունի թշնամիսը մեր շուկայում։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ Ամբերտ հետազոտական կենտրոնի հետազոտությունները երկու ֆորմատով են իրականացվում, մեկը դա պետական կառավարման տարբեր մարմինների առաջարկությամբ մենք նախքան տարին սկսել դիմում ենք իրենց, հետաքրքրող ոլորտների կամ թեմաների վերաբերյալ առաջարկություններ ստանում, որը դառնում է արդեն հետազոտական ծրագիր Ամբերտի շրջանակներում, և երկրորդը ըստ արդեն ներքին շահառուների, այսպես է կոչվում, դա հետաքրքրող թեմաների, դարդիական, թրենդի մեջ գտնվող, այսպես ասեմ, թեմաների վերաբերյալ հետազոտություններն են։ Ինչ վերաբերում է հավի մսի կամ թռչնամսի շուկայի հետազոտությանը, առաջարկը եղել է մրցակցության հանձնաժողովի կողմից, մրցակցության հանձնաժողովի հետ համատեղ գործակցության շրջանակներում իրականացվել է այո հետազոտությունը, թե ինչու է հենց թռչնամիսը և մասնավորապես կոնկրետացել հավի մսի վրա, խումբը, արդեն ասեցի, պատվերը, առաջարկը, այսպես ասենք, մրցակցության հանձնաժողովին է, բայց նաև դա պայմանավորված է տվյալ շուկայում տեղի ունեցող գործընթացներով, մրցակցության վիճակի, հնարավոր մրցակցային, հակամրցակցային գործողությունների, գերիշխող դիրքի, և ընդհանրապես շուկան, որպես այդպիսին հասկանալու խաղացողներ, մասնաբաժիններ, որքան է ներմուծվում, որքան է տեղում արտադրվում, ինչպիսի ինքնաբավություն ունի, այս առումով հավի մսը սպառողական տեսանկյունից բավական զգայունություն ունեցող ապրանքատեսակներից է, նախ որ մսի տեսակների համեմատ ամենաէժան ցածր գին ունեցող ապրանքախումբն է, որը նաև ենթադրում է ավելի ցածր եկամուտներ ունեցող սպառողների սպառում, և բացի դրանից նաև տեղական արտադրության և ներմուծման համամասնությունները հասկանալու, և նաև փորձելու գնահատել, թե ինչ է տեղի ունենում համաշխարհային շուկայում հավի մսի, թռչնամսի, և որքան և ինչ խողովակներով են դրանք գալիս և ինչպես են արտացոլվում հայաստանյան շուկայի վրա։ Դրանով է պայմանավորված հենց կոնկրետ թեմայի շուկայի ընտրություն։ Շատ լավ, բայց մեր տնտեսությունը Եվրազիական տնտեսական միության շրջանակներում է գործում, և այդ մաքսային դրուքաշապերը փոփոխվելու միտում ունեն նաև այս ապրանքատեսակի հետ կապված։ Ինչպիսին է իրավիճակը ընդհանրապես այս ապրանքի հետ կապված Հայաստանում։ Տեսեք, այս ապրանքի հետ կապված իրավիճակին կարելի է մի քանի տեսանկյուններից նայել, գնային, սպառողական նախասիրությունների, արտադրության ներմուծման համամասնությունների, եթե սպառողական նախասիրությունների տեսանկյունից ենք նայում, աշխարհում վերջին 20-30 տարիների ընթացքում մասի սպառման նախասիրությունների փոփոխություն է տեղի ունեցել ընդհանրապես աշխարհում, և Հայաստանը որպես դրա մաս անմասն չի մնացել նաև այս գործընթացը։ Որողությամբ են։ Եթե, այսպես ասեմ, եթե 1990-2000-ական թվականներին համաշխարհային մսի սպառման, թե ընդհանուր բացարձակ մեծությամբ, թե մեկ շնչի հաշվով սպառման կառուցվածքում, գերակշռել է տավարի և խոզի մսի սպառումը,
ու ամենաշատը տավարի մրցինը, մոտավորապես 45-50%-ին հասնող, ապա այսօր 2015-16 թվականներից արդեն իրավիճակը փոխվել է այնպես, որ ամենամեծ սպառումը թռչնի միսը, մասնավորապես հավի միսը։ Սա մի քանի գործոններով է պայմանավորված, նախ նշեցի, որ գինն է ցածր մսի մյուս տեսակների համեմատ, բայց այս ցածր գնով պայմանավորված գործոնը, եթե նշանակություն, մեծ նշանակություն ունի ցածր եկամուտներով երկրների, աղքատ երկրների և ցածր եկամուտներով բնակության խմբերի համար, ապա նույնը չես կարող բացատրել այդ պատճառով բարձր զարգացած, բարձր եկամուտներ ունեցող զարգացած երկրների կամ բարձր եկամուտ ունեցող բնակության խմբերի պարագայում, բայց այս միտումը առկա է եւ զարգացած երկրներում, եւ բարձր եկամուտ ունեցող երկրների խմբում, եւ բնակության խմբերում, եւ ցածր եկամուտ ունեցողներով, այսինքն առկա են այլ պատճառներ։ Նու պատճառների մեջ կարելի է նշել, որ վերջին 10-15-20 տարիների ընթացքում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հրապարակել է մի քանի զեկույցներ, որտեղ լավ լույսի ներքո, այսպես ասեմ, հա, ներկայացվել է թռչնամիսը։ Էկոլոգիական է, սննդարար է, ցածր կալորիականությամբ է, օգտակար է, եւ եթե այս ամեն ինչին պարուրում ենք նաև ցածր գնով, դրանով բացատրվում է հենց թռչնամսի սպառման նախապատվությունը ամբողջ աշխարհում։ Ու դրանից պատճառների մեջ կարելի է դիտարկել նաև, օրինակ, միայն թռչնամսի մսից պատրաստող արտադրատեսակների կեվան սննդատեսակներ մատուցող ռեստորանների ցանցի, օրինակ KFC-ի տարածում ամբողջ աշխարհում։ Բացի դրանից թռչնամսի մեծ սպառում ենթադրվում է նաև սպառման աճը, նաև բացատրվում է հանգամանքով, որ ի տարբերություն մյուս մսի տեսակների չկան կրոնական մշակութային սահմանափակումներ։ Ու հայտնի է, որ մուսուլմանական երկրներում խոզի մսի պարագայում կա սահմանափակում, չեն կիրառում, չեն օգտագործում այդ երկրները։ Ու այս գործոնների համախմբի ազդեցությամբ տեղի է ունեցել նախասիրությունների փոփոխություն, որը նույնությամբ եկել նաև արտացոլվել է Հայաստանի վրա։ Հիմա եթե փորձենք այս իրավիճակից, այս տեսանկյունից գնահատել հայաստանյան իրողությունները, չեմ կարող ասել, որ նույն միտումները նույն քանակներով արտահայտված են հայաստանյան շուկայում, մենք դեռևս մի քիչ պահպանողականություն ենք ցուցաբերում, նախընտրում ենք ավելի շատ տավարումից, բայց մեկ շնչի եւ բացարձակ սպառման հարաբերակցություններում թռչնամսի սպառման ծավալների աճը ակնհայտ է բարձր տեմպերով, միևնույն ժամանակ նվազում է տավարի եւ խոզի մսի սպառում։ Եթե կարելի ես նաև հավելեմ, կապված այս աճի տեմպերի հետ ավելի կոնկրետ ցուցանիշներ փորձեմ մտաբերեմ, եթե չեմ սխալվում, համաշխարհային արտադրության մակարդակով, եթե օրինակ ոչխարի մսի պարագայում ունենք միջին տարեկան աճի տեմպ շուրջ 1.2%-ի սահմաններում, ապա այս միևնույն ցուցանիշը արդեն հավի մսի դեպքում 4.5%-ի սահմաններում է, այսինքն մի քանի անգամ աճի տեմպը միջինում գերազանցում է մսամթերքի մյուս տեսակների աճի տեմպերը։ Ընդ որում հետաքրքրաշարժ է նաև այն հանգամանքը, որ չկան որևիցե կանխատեսվող խոչընդոտներ, որ այս տեմպը նվազեցնելու են, այսինքն մենք ունենք նախնական կանխատեսումներ, որ դեռևս պահպանվելու է երկար ժամանակ նմատատիպ աճի միտումը, իսկ հաշվի առնելով, որ սա սոցիալապես կարևոր նշանակություն ունեցող ապրանք է և կարելի ասել յուրաքանչյուր ընտանիք ըստ էության այս կամ այն ծավալով օգտագործում է հավի միս, ավելացնելով նաև այս աճման միտման գործոնը, իր կարևորությունը էլ ավելի է բարձրանում և բարձրանալու։ Հասկանալի է, ես կուզենայի ձեր մեկնաբանությունը ստանալ, ընդհանրապես ինչեր է կապված այդ աճը համաշխարհային, որը դուք ասացիք, դա բնակչության թվի մեծացման հետ կապված աճ է, թե բարեկեցության հետ կապված, ընդհանրապես այդ միտումները, որ գոյություն ունեն, ինչի հաշվին են այդ աճը գոյություն, ինչի հաշվին գոյությունն է այդ աճը։ Բոլոր նվերը նշված գործոնները իրենց տեղն ունեն, գումարած բնակչության աճը, գումարած եկամուտների մակարդակի բարձրացումը, գումարած լավ լույսի ներքո մատուցելը հասարակությանը, գումարած դրա էկոլոգիական սննդային հատկությունների ընդգծելը, գումարած նաև, որ
Ավելի դյուրին արտադրական ցիկլ է։ Ավելի դյուրին արտադրական ցիկլ է եւ ինչպես Հայկը նշեց, ես զարգացնեմ այդ միտքը։ Տեսեք, բոլոր կանխատեսումները բերում են նրան, որ առաջիկայում այս միտումը շարունակվելու է։ Այսինքն մենք այստեղից ազդակներ կարող ենք տեսնել պետությունը եւ արտադրողներին հասցնի այս ազդակները, որ առաջիկա համենայն դեպս 15-20 տարիների ընթացքում թռչնամիսը մեծ սպառում ենթադրող եւ աճի բարձր տեմպեր ունեցող արտադրատեսակ է եւ արտադրություն է եւ արդեն իսկ աշխարհի բազմաթիվ երկրներ հենց գնացել են այդ թռչնամսի արտադրության ծավալների նախապատրաստման աճին, որը տեղի է ունեցել մի քանի փուլերի արտադրական գործունեությունը մեկ համալիրի շրջանակներում կենտրոնացնելու ճանապարհով։ Սրա առավելությունը մեր նման երկրների համար ինչու՞մ է։ Տեսեք, մենք գրեթե չունենք կամ շատ քիչ ունենք այնպիսի ապրանքներ, որոնք կարելի է մեկնակետից սկսած մինչև վերջնական շղթայի մի քանի փուլերը տեղական հումքի կամ փոքր կախվածությամբ ներմուծումից արտադրելու։ Այս պարագայում, եթե պետությունը իրականացնի նմանատիպ քաղաքականություն եւ օգնի օժանդակի տեղական արտադրողներին, սկսած կերի արտադրությունից, թռչնամսի արտադրություն, զուգահեռ ձևի արտադրություն, հետո նաեւ դրանից արտադրատեսակների արտադրություն, հետո նաեւ որը կհանգեցնի անխուսափելի արտահանման, սա մեծ ավելացված արժեք ունեցող արտադրություն է։ Համեմատելու համար օրինակ վերեմ, հա, ենթադրենք մենք ներմուծում ենք ադամանդ, վերամշակում ենք ադամանդը եւ արտահանում ենք վերամշակված ադամանդը։ Եթե ներմուծման ու արտահանման այս հարաբերակցությունից հանենք վերամշակումը, դրանք հավասարվում են։ Մեզ որպես ավելացված արժեք մնում է այդ վերամշակման ավելացված արժեքը, ընդ որում իր մասնակցային բանը, մասնակցությունը կամ հասարակական ներառականությունը խիստ փոքր է։ Թռչնամսի արտադրության պարագայում կերի արտադրության մեջ զբաղվածներ, թռչնամսի արտադրության մեջ դրանց արտադրատեսակների բոլորի ներառականությունը ավելի է մեծանում եւ սա շատ ավելի մեծ էֆեկտ ապահովող ոլորտ, հեռանկարային ոլորտ կարող է դառնալ եւ այո, ինչու՞ չէ, նաև հիմա այդ հետազոտությունը կարող է ազդակ դառնալ մեր արտադրողներին եւ պետությանը իրականացնելու քայլեր հենց այս ուղղությամբ։ Շատ լավ, բայց հետաքրքիր կլներ այդ դեպքում իմանալ ընդհանրապես ինչպիսի վիճակ է Հայաստանում արտադրության եւ ներմուծման տեսակետից։ Սպառումը կարծես թե հասկացանք, նա աճման միտում ունի, իսկ կարողանում է տեղական արտադրողը բավարարել եւ ինչքանով է կարողանում բավարարել այդ սպառումը։ Ասեմ, հարցը բավականին կարեւոր է, քանի որ մենք բավականին մանրամասն առադարձել ենք այս գործընթացներին եւ նաեւ որոշակի ռիսկեր ենք այստեղ տեսնում։ Փորձեմ ավելի ընդարձակ հարցին պատասխանել, մի փոքր ավելի հեռվից գալ, որ ավելի պատկերավոր լինի նաեւ դիտորդների համար։ Ի սկզբանե ուսումնասիրությունը, ինչպես նշեցինք, ինքը հետապնդել է նաև մրցակցության ուղղվածությամբ որոշակի գործընթացների ուսումնասիրություն, որը իր հերթին ենթադրում է այս ամբողջ ոլորտի ապրանքային շուկայի մրցակցային միջավայրի ուսումնասիրություն գնահատում, որը իր մեջ արդեն ներառում է այս բոլոր գործընթացները, որքան է արտադրվում, որքան է ներմուծվում, որքան է սպառվում, ինչպիսի համամասնություններ կան եւ որոնք են այդ համամասնությունների պատճառները։ Նախ ընդհանուր միջավայրի մասին շատ հետաքրքիր ցուցանիշներ կարող ենք ասել մրցակցության տեսանկյունից։ Իհարկե առաջին հայացքից շատ դրական է դիտարկում, երբ որ որևիցե շուկայում կամ ոլորտում կան շատ խաղացողներ։ Այսինքն սա վկայում այն հանգամանքի մասին, որ այս շուկա որևիցե մուտքի խոչընդոտներ որպես այդպիսին չկա։ Եթե շատ թվով տնտեսվարող սուբյեկտներ հետաքրքրված են որևիցե գործունեությամբ եւ փաստացի ծավալում են այդ գործունեությունը, սա արդեն իսկ դրական ազդակ է։ Հավի մսի շուկայում մենք ունենք այդպիսի պարտքեր, մեր դիտարկված ժամանակահատվածում 10 տարիների ընթացքում ունենք տնտեսվարող սուբյեկտների թվականակի աճ։ Մոտավոր թվեր իհարկե կասեմ, բայց շուրջ 30 տնտեսվարող սուբյեկտից տնտեսվարող սուբյեկտների թիվը վերջին տարիներին աճել է հասնելով 50-ից 60-ի սահմաններում։ Մոտ կրկնակի աճ։ Սրանից արդեն իսկ կարող ենք եզրակացություն անել, որ
շուկայում կարծես թե արկա չեն մուտքի խոչընդոտներ, այդ թվում ֆորմալ կամ ոչ ֆորմալ որևիցե կերպով։ Իհարկե միայն այս ցուցանիշով հնարավոր չէ նաև ասել, որ շուկան ինքը ամբողջովին մրցակցային է եւ այստեղ խնդիրներ չկան։ Քանի որ տեսականորեն կարող է լինել իրավիճակ, երբ շուկայում տնտեսվարողների թիվը ավելանում է, սակայն շուկայի 90% մասնաբաժինը պատկանում է որևէ խոշոր կազմակերպության։ Եվ այս համատեքստում ևս ունենք որոշակի դրական արձագանքեր, իմ ասած տնտեսվարող սուբյեկտների թվի աճին համընթաց, նաև մենք նկատել ենք նվազեցում խոշոր տնտեսվարող սուբյեկտների մասնաբաժնի մասով։ Այսինքն այս երկու գործոնները միասին արդեն ակնհայտ վկայում են այն մասին, որ շուկա մուտք են գործել նոր տնտեսվարող սուբյեկտներ, որոնք շուկայից վերցրել են իրենց մասնաբաժինը եւ տեղի են ունենում հենց մրցակցային գործընթաց, ինչը տնտեսության տեսանկյունից միանշանակ դրական ազդակ է։ Ինչ վերաբերվում է արդեն ավելի ստույգ արտադրության եւ ներմուծման գործընթացներին, այս մասով նույնպես ասեմ։ Իհարկե սկզբում ասացինք, որ աճման դինամիկա կա եւ այս դինամիկան կարելի է հետեւել ինչպես արտադրության մասով, այնպես էլ ներմուծման մասով։ Այնուամենայնիվ մենք ստեղ որպես բացասական ավելի շատ հանգամանք դիտարկում ենք այն, որ արտադրության եւ ներմուծման համամասնությունները բավականին մեծ են, տարբերությունները այս համամասնությունների։ Ինքնաբավության տեսանկյունից ունենք շատ ցածր ցուցանիշ, այսինքն միջինում խոսքը գնում է 20-ից 30%-ի մասին, տարբեր ժամանակահատվածներում այս ցուցանիշը փոխվել է։ Եթե ավելի պարզ, այսինքն ներքին արտադրությունը, այն թռչնամիսը, որը արտադրվում է Հայաստանի Հանրապետությունում, բավարարում է պահանջարկի ընդամենը 20-ից 30%-ը։ Իհարկե հաշվի առնելով կանխատեսվող փոփոխությունները, այս մաքսային սակագների փոփոխությունները, այն հանգամանքը, որ ներմուծման մեծամասնությունը նաև երրորդ երկրներից է տեղի ունենում, եւ իհարկե հավելելով, որ այս ապրանքատեսակը, ինչպես արդեն իսկ ասացինք, բավականին մեծ կարևորություն ունի, այս ինքնաբավության նմանատիպ ցածր մակարդակը բավականին բացասական է ինքը որպես այդպիսին, որը մենք ռիսկային գործոն ենք համարում։ Գուցե ուղղակի ձեր հետազոտության հետ կապ չունի, բայց ես կխնդրեի պարզաբանել հետևյալ հանգամանքը։ Ընդհանրապես պետությունը գործածում է որոշակի մաքսային կամ այլ գործիքներ արտադրությունը խթանելու եւ այդ ներմուծում արտադրություն այդ 20-80% հարաբերությունը փոխելու ուղղությամբ։ Եթե այո, ինչպիսի գործիքներ են։ Այսպես է պատկերը, երբ մենք ԵԱՏՄ-ին անդամակցել ենք 2015 թվականից, մի շարք մեծ ցանկ ապրանքների համար, դրանից հետո սահմանվել են ժամանակացույց ներմուծման մաքսատուրքերի փոփոխման դինամիկայով։ Դեպի ուշ, դեպի վերև, խոսքը վերաբերում է ոչ ԵԱՏՄ անդամ երկրներից, երրորդ երկրներից ներմուծման մասով, այդ թվում նաև թռչնամս։ Այսինքն բարձացման ուղղությամբ։ Այո, 2000 մինչև 17 թվականը եղել է 10%, 18-ին դարձել է 18%, 19-ին 22%, 20-ին 25%, 21-ին 25% պետք է դառնար, բայց 50, հիմա կբացատրեմ թե ինչպես։ 22-ին պետք է դառնար 80, բայց կիրառվել է 21-ին եւ 22-ին կիրառվել է, այսպես ասենք, ԵԱՏՄ անդամ երկրների շրջանակներում ներմուծման քվոտավորում, երրորդ երկրներից ներմուծման քվոտավորում, ինչ է դա նշանակում։ Օրինակ 2021 թվականի թռչնամսի համար Հայաստանը ունեցել է 44000 կարծեմ տոննա քվոտա։ Դա նշանակում է, որ 44000 տոննա այլ երկրներից, երրորդ երկրներից ներմուծման պարագայում նախապես դրա մասին տեղեկացնելով կիրառվում է ներմուծմանը 25% մաքսատուրք, դրան գերազանցող մասով նոր կիրառվում է 80% մաքսատուրք։ Նո, 21-ին պետք է կիրառվեր 50, բայց կիրառվել է 25-ը։ Եթե չի դավաճանում հիշողությունս, կարծես թե մինչև հոկտեմբեր ամիսը մենք ներմուծել ենք քվոտայի շրջանակներում 30,000, ոնց որ 31,000 կարծես։ Նախորդ տարի 40, հետագայում հաստատվել է արդեն 30։ Կարճ ասած քվոտան չենք էլ լրացրել ամբողջությամբ, ներմուծել ենք։ Այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա, որ մեր ներմուծման աշխարհագրությունը երբ որ դիտարկում ենք, մենք
ամենամեծ ներմուծումը ապահովում ենք Ուկրաինայից, ու ամենայն դեպս միջև պատերազմը այդպես եղել է։ Եվ Ուկրաինայի հետ ունենալով ազատ առևտրի համաձայնագիր, այդ ոչ քվոտան է դրա վրա տարածվում, և ոչ էլ մաքսատուրքեր են տարած կիրառվում ուկրաինական ներմուծման պարագայում։ Մեծ մասնաբաժին ունի Միացյալ Նահանգներից ներմուծումը, բավականին զգալի է Ռուսաստանին, եթե չեմ սխալվում, հիմա թվերը ավելի կոնկրետ ասեմ. 26% Միացյալ Նահանգներից, մոտ 30-31% Ուկրաինայից, 12-3% Ռուսաստանից, այսինքն այս ընթացքում այդ մաքսատուրքերի սահմանման փոփոխման ժամանակացույցն ու դինամիկան ենթադրել է, կիրառումը դրա ենթադրվել է, որ տնտեսությունը պետք է հարմարեցվի և տեղական արտադրությանը ազդակներ ստանա բարձր գների բարձրացման, որը նախապատրաստվի, և ներմուծման աշխարհագրության փոփոխություն տեղի ունենա, այսինքն մենք ներմուծումը կենտրոնացնենք դեպի ԵԱՏՄ անդամ երկրներից, տվյալ դեպքում Ռուսաստան, Բելարուսից։ Ունենալով Ուկրաինայի հետ նշած համաձայնագիրը, ուկրաինական մասնաբաժինը բավականին մեծ մնացել է, բայց այս իրավիճակում կարծես թե շատ մեծ ակնկալվող գոնե տեղական արտադրության այն ծավալների աճը, որը սպասվում էր այս գործիքը կիրառելիս, կարծես թե չի ապահովել։ Ես հիմա փորձեմ բերել տեղական արտադրության ծավալների աճը վերջի 3 տարիներին, մոտավորապես տարեկան 15-20% աճ է, 10%, 10-15% տարիների տարբեր է աճը, բայց ինքը պետք է որ ազդակ լիներ տեղական արտադրության։ Այստեղ իհարկե հանգամանքը, որ պետք է անպայման դիտարկվի, տեղական արտադրությունը շուկայում հանդես է գալիս հիմնականում թարմ կամ պաղեցված թռչնամսի տեսքով, ներմուծվածը հիմնականում սառեցված թռչնամսի տեսքով։ Երկուսի մյուս տարբերակներն էլ կան, կա տեղական սառեցվածը և կա ներմուծված պաղեցվածը, բայց առավելապես թարմը հանդես է գալիս տեղական արտադրության և սառեցվածը հիմնականում ներմուծված։ Հասկանալի է։ Ինձ շատ հետաքրքրեց ձեր ասած այդ միտքը, որ քվոտաները անգամ չեն լրացվել։ Ինչի հետ է դա կապված, քվոտաների չլրացումը, ձեր ասած Ուկրաինայի ներմուծումից, թե այլ հանգամանքներ կան, որ մեր սպառումը սպառման դինամիկան բացասական է։ Այդ թվում նաև Ուկրաինայից ներմուծումից, որտեղ մեծ մասնաբաժինը, եթե մոտավորապես ներմուծում ենք 45-6000 տոննա վերջի տարիներին, դրա 30% արդեն բավականին մեծ ներմուծում է, բայց քվոտայի չլրանալու պատճառների մեջ կա նաև ակցենտավորումը դեպի ԵԱՏՄ անդամ երկրներից ներմուծում, Բելարուս, Ռուսաստանից ներմուծում։ Ընդ որում այստեղ մի դիտարկում եմ, պարոն Հարությունյան, մենք բավական մեծ կշիռ մասնաբաժին ունենք ներմուծում Վրաստանից, բայց որպես այդպիսին Վրաստանը այն թռչնա արտադրության ծավալները չունի, որ մենք ֆորմալ այդպես այդտեղից ներմուծենք, ինչ է տեղի ունենում։ Ամենայն հավանականությամբ հենց այդպես է բացատրվում, տեղափոխում, ծագման երկրի փոփոխություն ու ներմուծում Վրաստանից արդեն, ու համենայն դեպս այդպես ենթադրում ենք, որ կլինի, որովհետև փաստ չեն կարող արտանալ։ Կարելի է ենթադրել նույնիսկ որ երկրից է այդ, կարելի է ենթադրել։ Շատ լավ, եւ ես հաղորդման վերջում կուզենայի ձեզ հետ միասին քննարկել այս իրավիճակը, որ դուք նկարագրեցիք, ինչ ռիսկեր կարող է պարունակել մեզ համար, նամանավանդ, որ այս պատերազմի շրջանում դուք ասացիք, որ Ուկրաինան մեծ ներկրման այսպես բան ուներ, ես չգիտեմ այս իրավիճակում հնարավոր է այդպիսի ներկրումներ իրականացնել Ուկրաինայից, թե ոչ, և եթե ոչ, ինչով է փոխարինում այդ։ Ասում, հա, ռիսկերի տեսանկյունից ունենք մի քանի տեսակ հանգամանքներ, որոնք ուսումնասիրության ընթացքում առաջ են եկել և դրանք փորձել ենք բարձրաձայնել ուսումնասիրությանում։ Ավելի կոնկրետ ձեր հարցադրման շրջանակների հետ կապված ասեմ, մենք արդեն հասցրեցինք զրուցել այս դրույքաչափերի փոփոխություններից, տարբեր արտահանող երկրների մասնաբաժիններից և
Իհարկե, ցանկալի է նաև հասկանալ ինչ է մեզ սպասվում այս փոփոխությունների համատեքստում, ցավոք սրտի այս անկայուն նաև աշխարհակաղակական գործընթացների շրջանակներում։ Եվ այս տեսանկյունից մենք զարգացման մի քանի սցենարներ ենք նաև դիտարկել այս փոփոխությունների համատեքստում, որոնք արդեն պետական համապատասխան լիազոր մարմինները կարող են որոշակիորեն առաջնորդվել, օգտագործել իրենց քաղաքականությունը մշակելու համար։ Եթե ավելի փորձեմ կարճ և պարզ ներկայացնել մի քանի հիմնական ուրվագծեր, իհարկե այս մաքսային սակագինային փոփոխությունները առաջին հայացքից նաև դրական որոշակի ազդակ են ստեղծում ներքին արտադրության զարգացման համար։ Սա մեծ հնարավորություն է, որպեսզի մենք ինքնաբավության մակարդակը մեր բարձրացնենք, այսինքն ներմուծվող հավի միսը փորձենք փոխարինել ներքին արտադրված հավի մսով, որը ընդ որում որակական հատկանիշներով հիմնականում գերազանցում է նաև ներմուծված հավի միսը և թռչնամսի այլ տեսակները, սակայն ամեն դեպքում ստեղ նաև առաջանում են որոշակի այլ հարցեր, որոնք ավելի խորքային ուսումնասիրության անհրաժեշտություն ունեն, մասնավորապես արդյոք Հայաստանի Հանրապետությունում արտադրություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտները պատրաստ են նման ծավալի պահանջարկը ապահովելուն, արդյոք մենք ունենք այդպիսի արտադրական հնարավորություններ, արդյոք եթե մեր ներկայացրած փոփոխությունները բավականին կտրուկ էս անցումը կատարվի, կարճաժամկետում մենք խզում չենք ունենա պահանջարկի և առաջարկի բավարարման տեսանկյունից, ինչն էլ իր հերթին իհարկե տանելու է նաև գնային փոփոխությունների և հասարակության միանշանակ դժգոհությանը, քանի որ հասարակությունը և սպառողը շատ զգայուն է այս ապրանքատեսակի գնի փոփոխության նկատմամբ։ Սա, այսինքն, կարող ենք օգտագործել այս երևույթները նաև դրական տեսանկյունից ներքին արտադրությունը զարգացնելու համար, բայց իհարկե դրան զուգահեռ գնահատելով այն ռիսկերը, որ ունենք։ Եվ մյուս տեսանկյունից, եթե մաքսային դրույքաչափերը, այս փոփոխությունները պահպանվեն և այս քվոտավորման գործընթացը, որը հիմնականում այն երկրները, որոնք օգտագործում են, ժամանակավոր բնույթ է կրում անցումնային շրջան ապահովելու համար, որպեսզի տնտեսությունը որոշակի ցնցումների ձեռք մնա։ Այս քվոտավորման գործընթացը, եթե դուրս է գալիս, ենթադրվում է, որ բարձր մաքսատուրքերի այս միջավայրում երրորդ երկրներից ներմուծումները սկսելու են նվազել։ Երրորդ երկրներից ներմուծման նվազումը իր հերթին տանելու է արդեն, երբ որ սկզբում ասեցի, տնտեսվարող սուբյեկտները ավելացել են դրանց կրճատման։ Երբ որ տնտեսվարող սուբյեկտները կրճատվում են, մրցակցային գործընթացները սկսում են ավելի թույլ աշխատել և շուկան ավելի կենտրոնացված է սկսում դառնալ։ Շուկայի կենտրոնացվածությունն էլ իր հերթին մրցակցության տեսանկյունից և առհասարակ տնտեսական բնականոն գործընթացների տեսանկյունից ցանկալի չէ։ Ունենք նաև այսպիսի ռիսկ։ Ես կուզենայի այնուամենայնիվ պարզաբանում ստանալ այն հարցի վերաբերյալ, որ այս նկարագրվող պարագայում արդյոք Հայաստանի Հանրապետության համապատասխան մարմինները, ովքեր պատասխանատու են տնտեսության ուրեմն կառուցվածքի և այդ մակրոտնտեսական իրավիճակի համար, նախատեսել են որոշակի ինչ-որ գործիքներ, արտոնություններ այն կազմակերպությունների համար, ովքեր կսկսեն բիզնես այս բնագավառում, ինչ-որ ցածր արժեքով վարկեր, որպեսզի հնարավորություն լինի այդ մաքսատուրքերի բարձացման, անխուսափելի բարձացման պարագայում փաստորեն տեղական շուկան ապահովել տեղական արտադրության մտերքով։ Մի հատ լրացում անեմ, հետո եթե կունենաք շարունակեք։ Տեսեք, այս սա այն իրավիճակն է, որտեղ պետությունը պետք է ազդակներ տա ու տեղ հասցնի, որ կա հնարավորություն, այստեղ բավականին մեծ հնարավորություն անցնել ինքնաբավության ավելի բարձր մակարդակի, բերել արտադրության ծավալների ավելացման։ Կդժվարանամ ասեմ, որքանն է այդ ազդակները տեղ հասել և որքանով է դա ընդունվել, ընկալվել գործարար միջավայրի կողմից, բայց պետության կողմից համենայն դեպս հետազոտության շրջանակներում հանձնաժողովի կազմակերպմամբ մեկ թե երկու անգամ հանդիպում եղել է տեղական արտադրողների հետ, ընդ որում հետազոտությունը տարածվել է նաև տեղական արտադրողների շրջանում, և պետության խնդիրն է այստեղ
արդեն կոնկրետ առարկայական լուծումներով գնալ առաջ, հանդիպում կազմակերպել, կոնկրետ ենթադրենք Էկոնոմիկայի նախարարության կամ այլ շահագրգիռ կառույցների հետ և դիտարկել ինչպիսի խնդիրներ ունեն արտադրության ծավալների ավելացման, որոնք են ամենամեծ խոչընդոտները, ինչ կարող է պետությունը այստեղ անել, ինչպես կարող է օժանդակել պետությունը և ինչ գործիքների կարիք ունեն։ Եթե պետությունը փորձի ինքը առանց հանդիպման նմանատիպ գործիքների գործադրում իրականացնել, դրանք կարող են չհամընկնել, ենթադրենք արտադրողները կարիք ունեն, չգիտեմ, մեկ օրական ճտի տեղական արտադրություն ինկուբացիայի շրջանակներում ապահովելու, բայց պետությունը փորձի վարկեր, վարկային ռեսուրսներ էժանացնել, այստեղ էֆեկտ չենք ունենալու, կամ եթե ունենանք, շատ փոքր ենք ունենալու։ Այսինքն, այստեղ խնդիրը մի քանի քայլանի է, նախ հանդիպում, հետո խնդիրների ինվենտարիզացիա և ըստ դրանց ունեցած ազդեցության գնահատման պետության օժանդակության գործիքների և ուղղությունների ճշգրտում։ Ցավոք, ես նման ակտիվություն չեմ տեսնում, բայց մեծ ցանկություն ունեմ։ Եվ մի հարց էլ, դուք ներկայացրեցիք այդ տնտեսավարողների դինամիկան, որը 10 տարիների ընթացքում աճել էր։ Ունեք դուք արդյոք առանձին դինամիկա արտադրողների և ներմուծողների մասին։ Իհարկե ունեմ։ Եվ ինչպիսին է արտադրողների դինամիկա։ Ընկերությունների, որոնք արտադրությամբ են զբաղված։ Հա, իհարկե, այդ ցուցանիշները, որի մասին արդեն խոսեցինք, ես խոսքումս ավելի ընդհանրականը ասում, ավելի մաչելի և հասանելի, որպիսի լինի, մենք աշխատանքում ավելի մասնագիտացված առանձին ըստ արտադրող տնտեսվարող սուբյեկտների, ըստ ներմուծող տնտեսվարող սուբյեկտների այս տեղեկատվությունը ունենք, հաշվարել ենք, ստացել ենք։ Ավելի խոշոր աճ ունենք ներմուծման մասով, եթե վերցնենք բացարձակ թվով աճը, բայց միաժամանակ միանշանակ աճ ունենք նաև արտադրող տնտեսվարող սուբյեկտների դեպքում ևս։ Եթե չեմ սխալվում, մենք շուրջ 16 տնտեսվարող սուբյեկտներից աճ ունենք, վերջի 3 տարվա մասին է խոսքը, 22 և ավել կարող է հիշողությունս ինձ բանանում, բայց մոտ այդ սահմաններում։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, այս հարցերը, վերջին հարցերը առանձնապես ուղված էին ձեր ասած այդ ազդակները մեր բնակչությանը տեղ հասցնելու, փաստորեն ձեր հետազոտական կենտրոնը ևս մեկ անգամ ընդգծում է, որ թռչնամսի արտադրությունը ուրեմն մոտագա ապագայում այդ պրոցեսների փոփոխման հետ կապված բավականին զգալի պոտենցիալ ունի և բոլոր նրանք, ովքեր ուզենան զբաղվել այդ բիզնեսով, չեն դուժի, եթե զբաղվեն արտադրությամբ։ Մի դիտարկում, եթե կարելի է, տեսեք, մենք ռիսկերից ենք խոսում, ամենամեծ ռիսկը ինքը պատերազմը ցույց տվեց։ Ներմուծման գործընթացի դանդաղում, ներմուծման ճանապարհների խնդիրներ, այդ ներմուծման բաներ, սահմանափակումներ և երկիրը կարծես թե հայտնվում է ինքնաբավության, առերեսվում է ցածր ինքնաբավության հետ։ Եթե վերանանք մենք տնտեսական աճ, զբաղվածություն կապահովի, բյուջեի լրացուցիչ եկամուտներ կապահովի, տնտեսական այս կարևոր հետևանքներից, պետության առաջնային խնդիրն է գոնե պարենամթերքի գլխավոր կարևոր տեսակներով կամ այն տեսակներով, որը որ տնտեսությունն ի վիճակի է ապահովել բավականին բարձր մակարդակ, իսկ այս պարագայում ես վստահաբար ասեմ, որ մենք մեր տնտեսությունը կարող ենք տեղափոխել գոնե ձվի և թռչնամսի ինքնաբավության ավելի բարձր մակարդակի, որտեղ կախված չենք լինի նախ ներմուծումից, երկրորդն էլ Աստվածաշնչյանի պատերազմներ կամ նմանատիպ էքստերնալների պարագայում չեն առաջանա նմանատիպ խնդիրներ և մենք ինքնուրենաբար կարողանանք ապահովել մեզ։ Շնորհակալություն, պարոնակ, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մեր հյուրերն են
Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտության գծով պրոռեկտոր, հետազոտական խմբի ղեկավար և տնտեսագիտության դոկտոր Թաթուլ Մկրտչյանը և նույն համալսարանի դասախոս, հետազոտական խմբի անդամ տնտեսագիտության թեկնածու Հայկ Սարգսյանը, մնացեք բարև։